ով որ դեմ է, որ Հայաստանը միանա միութենական պետությանը, չէ, ասում եմ, մարդիկ պետք է ասեն, կամ իրան կողմ են միութենական պետությանը, կամ թրքահապատակ շանտաղա են։ Այդ է աբսուրդը։ Աբսուրդը այն է, որ դուք գիտեք, որ Եզրասը, այսպես կոչված, հայտնի կարող ծածկանունով KGB-ի գործակալ, ձեր քաղաքական դաշնակիցն է։ Այդ աբսուրդ է։ Պարոն Ռուստամյան, ասում եք, ոնց մենք մեր տեսակը փոխենք, դուք փոխել եք ձեր տեսակը, դուք Գևորգից վերածվել եք հայկի։ Այդ է, դուք փոխել եք ձեր տեսակը։ Երկու տարբեր բացատրություններ կարող է լինել։ Նկատի չունեմ ամենևին անձամբ ձեզ, գիտեք, ձեզ շատ լավ են վերաբերում, անձամբ նկատի ունեմ դաշնակցությունը։ Տարբեր բացատրություններ կարող են լինել, ինչու եք դուք փոխել ձեր տեսակը, ինչի եք դուք մահկամ ազատությունից հասել 004 շրջաբերականի, որում ասում էր, որ բանը, մեկ-մեկ դե պետք է էլի բան անել։ Հիշեցնեմ, ի՞նչ է գրած 004 շրջաբերական, ասում է ժամանակներ են լինում, երբ որ ինքնիշխանությունը պետք է որոշակիորեն սահմանափակել հանուն, ինչ որ չգիտեմ, ազգային նպատակների։ Էլ չեմ ասում, որ այնտեղ գրած է, որ հավանական այն սցենարում, երբ որ Ռուսաստանը Ղարաբաղը կորոշի ուղիղ ենթակայության տակ դնել կամ ինչ որ միութենական սցենարով, պետք է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանն էլ այդ սցենարի մեջ լինի։ Հա, բայց ինչ բացատրություններ կարող են լինել։ Մեկը, ասում եմ, մի անգամ եմ ասել, պատմական Ստոկհոլմյան սինդրոմն է։ Քանի որ 1920 թվականին Դաշնակցության իշխանության օրոք Հայաստանը կորցրել է իր անկախությունը, քանի որ բոլշևիկ մի կողմից հայ-թուրքական պատերազմներ մոլեգնում, մյուս կողմից բոլշևիկները մտան Հայաստան եւ վերացրեցին Հայաստանի անկախությունը, կարող է դուք այնքան մեղք եք զգում դրա համար, որ մտածում եք լավ, ուրեմն պետք է սուսուփուս մնալ, չփորձել պաշտպանել անկախությունը, բալքին մի բան ստացվի։ Ես հուսով եմ այդ բացատրությունն է, որտեղ դա գոնե ինչ ասեմ, դա գոնե բացատրություն է, որը ինչ-որ ազնվության տար ունի իր մեջ։ Մյուս բացատրությունը տվել է խորհրդային KGB-ի հետախուզության պետ Կալուգինը, որը իր գրքում գրել է, որ խորհրդային KGB-ն ուղղակի հավաքագրել է այն ժամանակվա դաշնակցության ղեկավարությանը եւ արդյունքում այսպիսի մեծ փոփոխություն է եղել եւ արդյունքում Սարոյան եղբայրների Գևորգը դարձել է հայ։ Կարող է դա է բացատրությունը, չգիտեմ։ Կամ պարոն Ռուստամյան, ասում եք, բանը թուրք-ադրբեջանական տանդեմն է միայն, տանդեմն է դեմ դաշնակցությանը։ Այդ ցավը տանեմ, դաշնակցությունը երիտուրքերի հետ կոալիցիայի մեջ է եղել, դաշնակցությունը 1918-ից 20 թվականների ընթացքում մուսաֆաթական Ադրբեջանի կառավարության մեջ, եթե չեմ սխալվում, 2 թե 3 նախարարական պորտֆել է ունեցել։ Եղել է, ես հետո կարդամ, կապացեմ։ Ինչ? Չէ, նկատի ունեմ, եթե Հայաստան կա մեկ ուժ, որը թուրք-ադրբեջանական տանդեմի հետ բառից բուն իմաստով կոալիցիայի մեջ է եղել եւ նույն կառավարության մեջ, դա հայ հեղափոխական դաշնակցությունն է, որը մի խնդրում եմ, էլի սիրելիներս, մի ընդհատեք, ես շատ հարգալից եմ ձեր հանդեպ։ Սկզբում էլ այդքան լավ բան ասեցի, հատուկ այդքան լավ բան ասեցի, որ վերջում չընդհատեք։ Եվ վերադառնալով, էլի, ինչ եմ ես ամեն ինչ ասում, որովհետև ես համաձայն եմ Հակոբ Մովսեսի հետ, որ դաշնակցությունը պիտի փոխի իր գաղափարախոսությունը, բայց ոչ թե այն իմաստով, ոչ թե փոխի ձեր 135-ամյա գաղափարախոսությունը, այլ վերադառնա իր ակունքներին, որովհետև դուք ձեր ակունքներին դավաճանել եք սիրելիներս, դուք մահկամ ազատությունից դարձել եք 004 շրջաբերական գրող կուսակցություն, դուք մահկամ ազատություն գոռացողներից դարձել եք չէ, ինչ անկախություն, դա վտանգավոր է, դուք մահկամ ազատություն գոչողներից դարձել եք KGB գործակալ պաշտպանողի, դուք մահկամ ազատություն գոռացողից դարձել եք Գյումրիում կոմունիստական կուսակցության հետ կոալիցվողի, վերհիշեք ձեր արմատները, սիրելիներս։ Պարոն Ռուստամյանը խոսեց մահկամ ազատության մասին, ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ այս կարգախոսի մասին խոսել եւ հիշեցրել եմ հայտնի այն ձևակերպումը, որ դաշնակցության մահկամ ազատություն կարգախոսի խնդիրն է նա, որ իրենք մահը տալիս են ժողովրդին, ազատությունը պահում են իրենց։ Եվ դա ճիշտն ասած փաստերով մի քանի անգամ առնվազն հաստատվել է։ Որովհետեւ ժամանակին դաշնակցությունը մահը տվեց Պողոսյանին, ազատությունը պահեց իրեն։
Այդ դաշնակցությունը 27-ին, հոկտեմբերի 27-ին մահը տվեց մյուսներին, ազատությունը պահեց իրեն։ 2008-ի մարտի 1-ին մահը տվեց այն 10 գնդակահարվածին, ազատությունը պահեց իրեն, որովհետև գնաց եւ կոալիցիա կազմեց այն ուժերի հետ, ովքեր որ շահառուն էին այն ահաբեկչական ակտերի, որոնք որ տեղի ունեցան։ Հիմա դուք եկել եք ասում եք մահ կամ ազատություն։ Ինքնիշխան պետության մեջ մահ կամ ազատության ձգտումը ինչին է միտված, կարող եք մի հատ բացատրել։ Կամ որ դուք անընդհատ ձգտում եք ազատագրվել։ Երբ որ դու չունես պետություն եւ ուզում ես ազատագրվել դեսպոտիզմից, դա ինչ որտեղ հասկանալի է։ Երբ որ դու ունես ինքնիշխան պետություն, դու ինչից ես ուզում ազատագրվել։ Եվ մի հատ էլ մահ կամ ազատությունը շարունակում ես համարել քո կարգախոսը։ Ինչից։ Ոնց որ թե ձեր մոտ ազատագրական պայքարը հիմնականում հաջողվում է ողջախոհությունից։ Ոնց որ թե դուք հիմնականում ռացիոնալությունից եք ազատագրվել միջև այս պահը։ Եվ ամեն կերպ մենք ձեզ ուզում ենք նորից վերադարձնել ռացիոնալության գիրկը եւ պարոն Մովսեսի ասած այդ քաղաքական ադապտացիան ինձ թվում է դրա մասին է։ Դա նրա մասին չի, որ դուք կրավորաբար բան արվեք, ուծացվեք կոնյունկտուրաներին, դա նրա մասին է, որ դուք 21-րդ դարում լինեք 21-րդ դարի քաղաքական ուժ։ Հիմա դաշնակցությունը ինչ է, դաշնակցությունը հիմա ոնց որ գիտեք ինչ է, Pentium 1 է։ Ու հիմա ինքը ուզում է այդ Pentium 1-ը տանի iPhone 17-ի վրա բան անի, այդ soft-ը ինստալ անի։ Չի աշխատելու ժողովուրդ ջան։ Ու հերիք չէ, ու ուզում է տար ժողովրդին, որ ժողովուրդն էլ օգտագործի այդ Pentium 1-ը iPhone-ի վրա, որ ասում է վերցրեք օգտագործեք ժողովուրդն, բնականաբար ոնց վերցնի այդ Pentium 1-ը օգտագործի։ Հələ դուք մնացեք Pentium 1 հասկացանք։ Բայց ժողովրդին կլինի չպարտադրեք դա։ Տիկին Կյուրեղյանը էլի մեզ մեղադրում էր բանի մեջ։ Ասում էր, որ խոսում էր տգիտությունից։ Եվ նաև խոսում էր թվաբանությունից եւ ուզում էր ապացուցել, որ վարչապետը ինչ որ թվեր է սխալ ասել։ Ամեն անգամ, երբ որ Տիկին Կյուրեղյանը խոսում է կրթությունից եւ հատկապես մաթեմատիկայից, ես հիշում եմ, որ Տիկին Կյուրեղյանը պնդում էր, որ Բագրատը մտավ Վանաձոր եւ անձրևը կտրվեց։ Եվ սա ուղղակի բնագիտության ավարտն է։ Թվերը, հա, թվերը իհարկե։ Համաձայն եմ։ Որ թվերից, Տիկին Կյուրեղյան, դուք որ խոսում եք այստեղ պարգևավճարներից։ Հիմա շատ լավ։ Որքանով է բարոյապես ճիշտ, որ ինքներդ ստացել եք այդ պարգևավճարը։ Ընդ որում դա պարգևավճար